բոլորին, երեկ էս խաղը էսքան էր մնացել, էս հարտը հնձեցի։ Ես երեկ ախպերս ինձ ձայնագրություն ուղարկեց, որ պետք է ես էսի տանեմ, այ էսենց մի հատ տեղ կա, այդտեղ, նայեք քարտեզով գնեմ։ Ու ասում է, որ եթե գնանք այդտեղ ու այս ցորենը այդտեղ հանձնենք իր այդտեղ, թափենք այդտեղ, ինքը մեզ փող կտա, ինչպես տեսնում եք, ես ունեմ 32 400 դրամ, բայց ոնց որ էս 7%-ը չեմ հասկանում, ինչ է, ցորեն ա ու 7%։ Դառավ 33 450 ջան։ Հիմա կգնանք նորից։ Ուղղակի չեմ հասկանում, խի են էս տրակտորները էսքան կամաց գնում։ Որ ջան, երեկ, որ ես վիդեոն գցեցի YouTube, արդեն հենց էս նույն խաղի վիդեոն հավաքել էր 3 թե 2 դիտում, այդ արդեն շատ լավ է, ժողովուրդ ջան։ Ու ես սրանք գումար եմ աշխատելու, որ այս արտերը առնեմ։ Ժողովուրդ, ախպերս ասաց, որ էս ստեղ թողենք։ Նայեք։ Ինքը սաղ ինձի ցույց ա տվել, Հովհաննեսը եկել ա ցույց ա տվել։ Ինքը խաղում էր այդ խաղը, ինքը ինձ ասաց, որ սրանով պետք է սենց գնամ, սրան էս վերցնեմ ու նույն ձև քշեմ։ Այն ժողովուրդ ջան, տեսեք, մյուս էլ ինքը իրան վառում ա։ Ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, դե ես էս արտը, էս սրանք սաղ մաքրեմ ու նոր կմիանամ ձեզ։ Դե ինչ ժողովուրդ ջան, ես այնտեղ այն տրակտորի, որ տրակտորը քշում էի ու այդ արտը մաքրում էի, ինչ որ սենց ռույլի տեղ գտա ու դրան սխմեցի, ես մտածեցի, որ բան կլինի ու էս ռուլը կփոխվի, որ սենց չանեմ, բայց այնց եղավ, էս ինքը իրան կառավարում էր ոնց որ, ես էլ թողեցի ինքը հետի հնձի, ես էլ տեսնեմ ինչ կարելի ա անել։ Նախ գնանք մի հատ բենզին заправка անենք, քիչ ա, համ էլ էս ավտոն լվանանք, արդեն նայեք կեղտոտվել ա ակերը։ Վայ, ժողովուրդ, հիվանդացել եմ մի քիչ։ Ես վիդեոն էլ կտեղադրեմ շաբաթ օրերը ու կիրակի օրերը, եթե հարմար լինի, այդ երկուսից մեկ օրերը կտեղադրեմ վիդեո, տենց 11-ի երեկոյան, տենց 11-ի, 10-ի կողքերը, որտեվ ես մինչև 10-ը դասերի եմ, պարապմունքի եմ, էս դպրոցն էլ սկսվեց։ Ժողովուրդ ջան, ովքեր զզվում են էս դպրոցներից, թող կոմենտներում նարնջագույն սրտիկներ դնեն, իսկ ովքեր էլ որ սիրում են դպրոցները, թող կարմիր սրտիկ դրեն։ Տեսնեմ իմ հետևորդներից շատերը սիրում են դպրոց գնալ, թե չէ։ Օրինակ ես, ճիշտն ասած, մի քիչ համ չեմ ուզում գնալ, համ ուզում եմ։ Այ էս երբ ա էս վերջանալու։ Էս էլ մենակ բան կանենք էս վիդեոյի ընթացքում։ Էս արտը կմաքրենք, ինձ թվում ա մտնեմ սթրիմ, էս մի ժամ, 2 ժամ խաղամ, եթե հարմար լինի Minecraft կամ էսի։ Ուղղակի կոմենտ չեք գրում։ Ես որ սթրիմ եմ անում, շատ մարդ չի գալի։ Չգիտեմ խի։ Ա, ջան, ժողովուրդ։ Էս արտը կեսը արդեն մաքրեցի։ բայց հեսա նայեք ինչ հետաքրքիր բաներ ենք առնելու, նայեք ինչեր կան։ Ես մեծերը, նայեք, ինչքան մեծ են, ինչքան լավն են, շատ են։ Նայեք, ես հավանեցի սրանք, այս երկուսը, մեկ էլ այս ավտոն ու այս երկու սարքերը։ Նայեք, ինչ մեծ են։ Ափսոս 40,000 չունեմ, թե չէ կբերեի, որ աշխատենք, աշխատենք։ Էս ի՞նչ է։ Որ դե մենք մի քիչ հետ գնանք, էս ավտո, որ գնանք նորին չխանգարենք։ Ժողովուրդ ջան, դե ես այս տրակտորը, որ այս արտը պրծնի, կմիանամ ձեզ։ Է, ժողովուրդ ջան, համարյա վերջացրինք։ Ու այս արտը վերջացնեմ, վիդեոն գցեմ YouTube ու մտնեմ սթրիմ անեմ։ Ժողովուրդ ջան, մոռացել էի ասել համարյա, որ ես շնորհակալ եմ ձեզանից, որ մենք 3-4 ամսում հասանք 170 բաժանորդ ու շատ կցանկանայի, որ մինչև տարվա վերջ, մինչև նոր տարի մենք հասնենք 215 բաժանորդ։ Ուղղակի շատ եմ խնդրում, դրեք լայքերը, բաժանորդագրվեք, եկեք այս վիդեոյի տակ հավաքենք 5 լայք, որպեսզի դուրս գա երրորդ սերիան այս վիդեոյի։ Արդեն նայեք, երկրորդ սերիան է ու այս արտը մաքրեցինք։ Երրորդ սերիայում գնալու ենք այն արտը մաքրենք ու այս արտը վարենք։ Ժողովուրդ ջան, արդեն համարյա պրծավ։ Չէ, հա, ես իմացա, թե պրծավ։ Եկեք էս քան էլ մենք հանենք, էլի։ Բայց ես չհասկացա, որ էսի միացրած անում։ Հա, փող տանում իմ փողերից։ 34,000 եղել է, հիմա 32 է։ Գնանք տենանք, էն մեկն էլ վերցնենք ու վերջ։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ցտեսություն բոլորին։ Նու ցտեսություն չեմ ասում, որովհետև մտնում եմ սթրիմ, իսկ ովքեր վիդեոն նայում են ու սթրիմին չեն ներկա չեն լինելու, նրանց ասում եմ ցտեսություն, դրեք լայքերը, բաժանորդագրվեք։